անձրևը եկավ եկավ ամբողջ գիշեր անձրև առավոտյան լույսը ժամը 7-ից կես մենք 7-ին արթնանում ենք կամ 7-ին քանի պակաս դեռ մութ հատունը լի դու էլ քնած այսինքն դու էլ քնած մնացել ինքը արթնանում է բոլորին արթնացնում է հետո հետ է գնում քնում մի խոսքով վազացրել են երեխեքին դպրոց բարի սպուն իմաստով սելավ փոթորիկ փոթորիկ չէ բայց լավ անդրևայանակ օրը մութ հիմա առավոտյան 11-ից կեսա ոնց որ արդեն երեկոյան 8-ից կես լինի համ եղանակը համ գույնը ինչին ներս է ուզում գա լիլ ջան բաց հետ ոգի անժելիկ ասել 4:40 ուզմա դուրս գնա մեր սենյակով է դուրս գնում կիսափակ այս գիշեր ոնց որ բան գիշեր լինի հատուկ կազմակերպված է իմ դեմ եկավ մեր սենյակով դրան կտկտացնում է այս թաթով որ ուզում դուրս գնամ այսինքն աչքերս փակ դու արտացա դուրը բացեցի այս դուրը բացում ես գացի ու դքս ինչ որ տակ փափուկ բանի մեջ դրեցի իսկ թված է տախերի մեջ կորել ենք ընկել եմ ոնց որ բախտը եկել է ժպտացել է բայց այն էլ չէ փսխել էր ուղղակի Հոսկո բաս թողեցի, հատակը պետք է լվանայ, հատակը լվացի, ես լվացվեցի, եկա պարկեցի, այս մարդուկը լացելով, որ քիթը փակում, հա, ինքը լացում, ուտակում ինչ-որ վատ բան է կատարվել, այս մարդուկը եկավ, մի խոսքով քթին դեղ դրեցի, գրկեցի, աչքը կպավ քնեց, Անժելիկան դուրը ծեցում է, որ ներս եմ ուզում գամ, Հիսկով Անժելիկայի մեզ ոնց ու պարկեցի քնով ընկավ, ձարտուցի չէ զարդել ու չէ լսել։ Հիսկով կյանքս ինչ պատնեմ, այսօր տենց օր է, ասեցինք լավ, վեր կենամ, տունը պտի զարդարինք, ընենց անձրևա գալի, արնակին չգիտեմ ոնց ասեմ գնա այդ արկղերը բեր ներս, թաց։ Հեսա գալիս է, այսօր ամբողջը անձև է գալիս։ Հետենց բան էր, կյանքը սպատմեցի, բայց այսօր ինչ ենք անելու։ Ինչ ինձ անելու։ Շատ է լավ ազգում էր, այսօր այսօր լավ չի սկում, ավ ուժակ չուն էր, միքիչ կև չուն էր, պարտել էր։ Խանութ ենք գնում, մաներ մոներ առավտուրն ենք, առավտուրը կանենք, համ համ սնունդի առավտուր, համ հազարումի մանրուկ, այդ ամեր պլանները, Հավացեմ ես որին ես մարդուկի ծնունին, ա, հել ոչ մի բան չենք մտածել, չենք կողնորոշվում ինչ ենք անելու։ Ինքն էլ չի ասում ինչ ա ուզում, ոչ եմ աման։ Ինք խոսելով էրկ եմ մար Մարտինա էին գնացել բլոգային նպատակներով, երբ արդեն նայել եք, տեսել եք, նվերել ստացել ենք, մարդու ձեռը չի գնում բացի։ Այս ամեն սեղանը մաքրեմ, նվերս բացեմ, ես առանց ձեզ նվեր բացողը չեմ։ Նվերս բացեմ ու գնանք միջև նվեր մվեր ունենք, ապում ես նոր տավա առուտուրս կսկսենք քիչ-քիչ անել։ Ճշտ չեմ գնում։ Մոլ չեմ գնում։ Մոլից նոր ենք եկել։ Երեկվանից հարցում են, մեջ ինչ ա, մեջ ինչ ա, ասում ման, դե համբերի հիմա բացում են, մարդը նենց ա պակում, մարդու ձերը չի գնում բացի, ես ա սպասի, այս կողմից կտրան երերի, ոս սպասի տղես, եմ ճանուք, հա ուրախացիլա, երեկ էլ արկան էր ասում, ինչ ամամ, ինչ ա մեջ ինը, ոնց կթյուն բրնում եմ, պետք ա կանդեմ, ես այնայք, խաղալիքները ձեզ, Մեջին, չգիտեմ ինչ ա ուզում, թե ինչ-որ բան ուզում ա, արհ հեսա, իսկ կոննա, սեմ մամային է, հի երկի մասին, տանոթանում ենք, տանոթանում ենք, ապեն տանոթաճան, իսկ որական բարձրսատ կներեք, հանդեցի, բացենք, Հելը համպերի, բրնի, այս քոննա, ոտկաթը, հատուկի վրա արդեն հասկացայնքյա, այս բաների սպայսերի համեմունքների ամանա,
Շատ լավ բան է։ Ինձ էլ է սենց բան հենց պետք է։ Ինչպես ասում են կոկրոս։ Ահա, պես ասում։ Էլ չգիտի, որ իրան թե չպետք չի։ Կամաց, կամաց կարող է կպացատակից պոկվի։ Իսա, ամեն ինչի վրա գրած է։ Ովում բարեկան։ Այո, հա, զգուշ, բայց զգուշ։ Ո, ապակի է, սիրուն է, լավ էլ փակվում է, զգուշ, ես ձեր օգտագործելու չի։ Գոհ, շնորհակալ ենք, Մարտա ջան, դու միշտ հասկանում ես մարդու ինչ ա պետք ու ըստ այդմ կողմնորոշվում ես։ Սիրուն է, ես էլ մեր նվերը, նոր տարին շուտ եկա մեր համար։ Չէ, մի քանդի, տղես, շարժվում ենք դեպի առևտուր, հա՞։ Հաստատ երևի այս կողմով են դրել, դու փեր չեն գտնում, բան չկա, երևի այն կողմով տարանք, բայց այն կողմով է լիքը բան եք լցրել, կտենաս։ Կաղը գարաժում ենք դրել, լի, որ չպիչանա, միատ նա էլի տղես, չենք հիշում ուր ենք դրել, նոր տարվա դու փերը, քանի անձրևը կտրվելա մի քանի րոպե։ Ուղղակի վաղը դու մեզ արդարենք, այս տարի շատ ուշացանք, արդեն 12-ի 15-ը բակաց։ Ես գնում ենք, արդ հեռախոսներին են գնում վերջապես, հա՞։ Ես չգիտեմ, երևի մի բան հասցնենք, ամեն ինչ ժամի 3-ը։ Ինչև է տանենք, հետո գնանք Լուսինի վերցնենք, արքային աբերում, արմակատոնին չի գնաս ընկերոջ տուն։ Կարծում ենք, ոչ տար պետք ամբերնենք։ Գնացինք։ Բեղ։ Տղամարդը ես ավորում ու տագարի։ Են չուր բանով խաղացել է երևի, բաղնիքում։ Գնացինք, Լիլջան, արևը սուշադիր կլնես, ուսարվ ես սուշադիրնենք։ Արտասահման առաքում ենք, վաղուց առաքում ենք, որի գլխումս խելք չի մնացել, մոռացել եմ, ասել, առաջինը Գերմանիա է գնում, Էմմա Գևորգյանին, Էմմա ջան, առաջին բացումը արեցիր դու, ուրախությունով օգտագործես, այսինքն մեր ձեռքով տանում ուղարկում ենք, բայց Լուջա, ես էլ կփոխես, ես նոր տարվան էրեք, Մարտան ես էլ, ես սիրուն էր ես մի հատը, սազումա, հլա ասեք տեսնեմ սազումա այս գույնը մեր սեղանի հետ, թե չէ, ես մեկը ավելի ճաշագավոր էր, կարմիր մամակարները սիրուն վրան կլինի, չէ, ծնգլ, ջինգլ բել, էկ ավսեղանը, օքե, Քրիսմասի մուզիկը կդնես, կզբաղվենք մինչ հազել տարերը, արդեն այվ ու գնը երիմի սովորեց, գնացինք լիլ, լույսերը ավելորդ լույսերը կանջատ ես, սիրտս, ոնց որ լույսը բացվում ակամաց, կամաց, ակնոս վերսնեք, վերջ ենք հասնեք, վերջ, խոլորձներին տուն եմ բերել, արդեն ցուրտն ընկելա, լողացրել եմ, բան եմ արել, սնուցել եմ, ինչ են ասում դրանից, հաջող սուրտիկս, ու պետքացիս տա մեկ տեղ ծաղկել էր, չեի տեսել, իս իշտ ծուրտ պոտորի պավ, անձրևը նա էլ ունց այկի քարեր դուր սատ հապել առավ, ծուրտերը գոլիսը մորդ մուքինայց չի ուզոմ իչնի, ուզում ես անթատ գնաս, տոք, իմը չի, ձմերը, աշունը, այս ծուրտը ինձ սպանումա, երետ պասուրսն էլ չխմեցինք։ Ոյդ կանց հետը ուզում ես գնանք Կանադայում ապրենք, հիմա գնանք Կանադայում ես սար եմ վերջնականապես, որ թարմ մնամ։
Ջուրը մոռացել են արա։ Դա յորման ջուր։ Starbucks-ում դեռ չկար նստելու առաջին անգամ։ Այ մեքենայից 2 րոպե նստեմ, մենք ասենք խոսանք մեր պլանները որոշենք, հետո շարժվենք, համաձայն ես։ Ուղի չսովոց է նոր ամուն։ Մի բան պետք է, այլ քեզ լանչի տանեմ։ Տանեմ սուշի, հրավիրում եմ։ Լուսին ինվեստնեն գնանք իրար հետ, հա՞։ Գնանք առևտուրը անենք, հետո գնանք լուսին ինվեստնեն, գնանք լանչենք, մեր սուշի ասեր աղջիկը ինքնը։ Հետո լուսին բերենք տուն, կամ շարունակենք դուրս գանք առևտուրը շարունակենք, կամ էլ նկարենք արդեն։ Ասա, ժդուս։ Հեռախոսի չենք գնում ուրեմն, կդիմանանք, թե գնում ենք։ Ուրեմն ես իրա խաթեր ասում եմ, ինքը իր հեռախոսը, ձեր օպերատոր հեռախոսը, հիմա այն հայկական հեռուստացույցն է, որ գլխին խփում ես աշխատում, հիմա տենց վերցնում եմ, միած զախկացնում եմ, որ էկրանը լավ չէ։ Ու այդ իմ ներվերի հաշվին է, որովհետև այդ զախկա, ամեն զախկացնելուց ինքը հեռախոս հորինողներին մի խոսքով բոլորին տարբեր հարկանի, ասում եմ, օքեյ, իմն էս ջարդուխուր թեղած է մեր մեջ, ասած չի երևում երևի, բայց լավ կոտրված, բայց յոլայ է տանում։ Ասում արի գնանք հեռախոս վերցնենք։ Ինքը ասում է, հա, քեզ հեռախոս է պետք, ասում չէ, քեզ է հեռախոս պետք, որովհետև ես կարող եմ յոր չդիմանամ, գլուխս զղկացնեմ պատին հեռախոսի դեմ։ Ասում է, չէ, ես քո խաթր եմ գնում հեռախոս, ես էլ քո խաթր եմ գնում։ Հիմա ասում է, դե որ խաթր դիմանանք, դեկտեմբերին վերցնենք, ու դեկտեմբերն արդեն։ Ասում եմ, լրիվ խելքից ընկել եմ։ Ամիսները, թվերը, այս ցրտերը, որոնք դիմա ուղեղը սառում է երևի։ Այս սառը կոֆեն էլ վերցրել ես, որ հլը ոնց եմ բռնում, որ սառուցին չկպնեմ։ Սա խիղճ չի, հյուրասիրվեք։ Հա, բայց Home Goods-ը պետք է գնանք։ Արի գնանք Պոչտա։ Պոչտան Home Goods-ի կողնը սրբիչներ ունեմ, բամբակից սրբիչ եմ ուզում։ Սրբիչներս վերցնեմ, Պոչտա մտնենք, ուղարկենք ու ըստ դրա կողմնորոշվենք մեր պլանը, համաձայն ես։ Որ գնացինք Պոչտա, էլ հեռախոսի չենք գնաց։ Արի հեռախոսի չգնանք, վայ որ հիշում եմ այդ հեռախոս վերցնելու process-ը, թող լրացնելը, թող ստորագրելը, էլի տենց ջանջալ է, ես վաղուց չեմ գնացել հեռախոս վերցնելու։ Միշտ Նոր տարում իմ վերը հեռախոս ա եղել Քրիսմասին։ Շուտ մի ժամ քիչ ա փորձենք։ Չէ, չփորձենք, եկեք Նոր տարուն դուք ինձ էլի հեռախոս նվիրեք, ես կզարմանամ, ասեմ, վայ, ես ինձ հեռախոս ստացա էլի ամեն տարի։ Ամեն տարի չես, հեռախոս արդեն 3 տարի, 2 տարի ա։ 2 թե 3։ 2։ Օքեյ, հեռախոս դուք կնվիրեք, հեռախոսի ես չէ, այդ մի ցավից ինձ ազատում ես, սիրելիս։ Դուք էլ ինձ կնվիրեք, լավ։ Ու որ գնանք իմ հեռախոսը, իմ նվերը վերցնելու, վերցրա ես։ Բռնեմ խմել։ Ձերքի հետ իմ կողմից էլ քո համար դու քեզ հեռախոս կնվիրես։ Հեռախոսը տենց կանենք, ժամանակ չունենք արամ հեռախոսի հիմա։ Չէ, մի ժամ։ Մի ժամ պատակի անում։ Չէ, մի ժամ այսօր չենք կարող։ Ցուրտ է այսօր, այսօր էլ տողը չի։ Գնում ենք Պոչտա, գնում ենք Home Goods, Տաքուկ, Ույուտնի խանութա շատ։ Հատեղ մի 2 րոպե պտտվում եմ, առևտուրս անում եմ, գնում ենք Լուսինին վերցնում ենք, գնում ենք լանչի, լանչում ենք, գալիս ենք տուն, նկարում ենք, այս կողմ ենք ուն, համաձայն ես, ու օրը բրծավ, այս ենց, գնացինք, կեսնի ճանապարհին կխմենք։ Եթե այս մակարդակի ցուրտ եղավ, մակարդակի ցուրտ, բեկից ընդը տանն ենք, ոչ միտեղ դուրս չեն գալի, տանը կանենք, նվերները կբացի, կխաղա, տանած արմոնած արդի զարդարին, լավ կանց ուզում ենք։